Կառավարության գործունեությունն է ամփոփում հրապարակումը բարի երեկո այս թողարկման թեմաներին նախ համառոտ ծանոթացեք։ Հայաստանի տաք արևը 174 միլիոն դոլար ներդրում է բերել Արագածոտնում 200 մեգավատ հզորությամբ արևային ֆոտովոլտային կայան կկառուցվի։ Նոր մասնագիտություն երեխայի խնամքի կազմակերպմանը զուգահեռ 28 մայրիկ պետության աջակցությամբ աշխատաշուկայում պահանջված հմտություններ է ստանում։ Աշխատանք առանց սահմանների ԵԱՏՄ տարածքում գործ գտնելն առավել հեշտացվել է, էլեկտրոնային հարթակն արդեն գործում է։ Եվ ոստիկաններին կօգնեն քաղաքացիները, վարորդների խախտումները շուտով հնարավոր կլինի արձանագրել նաև հեռախոսներով։ Մինչև 2025 թվականը մեր երկրում կկառուցվի 200 մեգավատ հզորությամբ արևային ֆոտովոլտային կայան։ Այն տեղակայվելու է Արագածոտնի մարզի, Թալին և Դաշտադեմ համայնքներում, ներդրվելու է մոտ 174 միլիոն դոլար։ Մրցույթում հաղթել է Էմիրատական Մազդար ընկերությունը։ Բաժնամասի 85%-ը հենց Մազդարինն է, 15%-ը Հայաստանի պետական հետաքրքրությունների ֆոնդինը։ Ծրագիրը նաև սոցիալական բաղադրիչ ունի, նախատեսվում է 320 միլիոն դրամի չափով տարածքային զարգացման վճար հատկացնել երկու համայնքներին, որտեղ արևից էներգիա է արտադրվելու։ Իրոք լինելու է ամենամասշտաբայինը մինչև օրս Հայաստանում։ Հայաստանի պետական հետաքրքրությունների ֆոնդի Անիֆի գլխավոր տնօրենը խոսում է վերականգնվող էներգետիկայի ոլորտում աշխարհում առաջատար ընկերություններից մեկը համարվող Մազդարի հետ սկսված համագործակցության մասին։ Հենց Մազդարն է հաղթող ճանաչվել կառավարության արևային ֆոտովոլտային կայանի մրցույթում։ Երբեք Հայաստանի Հանրապետությունը այս մակարդակի խորության և մասշտաբի ծրագիր Էմիրատական կողմի հետ ոչ մի բնագավառում չունեցել։ Կարևոր բաղադրիչ է նաև այն, որ պետություն Մազդար համատեղ ընկերության բաժնամասերի 15%-ը պատկանում է պետությանը։ Նախատեսվում է արտադրել 200 մեգավատ հզորությամբ էներգիա, սա մեր ատոմակայանի ներկայիս արտադրական հզորության մոտ կեսն է։ Գինն էլ արդեն հստակ է 30%-ով ավելի էժան երկրում արևային կայանների ամենացածր սակագնից։ Հասկանալու համար, թե որքանով է ձեռնտու Մազդարի առաջարկած սակագինը, Դավիթ Փափազյանն այն համեմատում է ատոմակայանում արտադրված էներգիա գնի հետ։ Նախարությունը կանգնած է 290-ի վրա, մոտավորապես 15 դրամ, և պետական ֆոնդը ունի 15% փայաբաժին ձանարության մեջ։ Այսինքն, եթե վերացականորեն այդ 15%-ը հանենք, կիչնի գինը 2.46 ցենտի, ատոմակայանից ավելի էժան գինը։ Ծրագրի շրջանակներում ներդրվելու է շուրջ 174 միլիոն դոլար, կկառուցվի նոր ենթակայան մոտ 500 հեկտար տարածքի վրա։ Արևային կայանը տեղակայվելու է Արագածոտնի, Թալին և Դաշտադեմ համայնքներում, որտեղ արևային ճառագայթումը բավականին բարենպաստ է նման նախագծի համար։ Նմանատիպ պրոյեկտները հնարավորություն են տալիս, որպեսզի համայնքները արդեն եկամուտներ գեներացնելով կարողանան մի շարք ծառայություններ ենտեղ ստեղծել, թե աշխատատեղեր, թե հարակից զարգացումներ, թե տուրիզմի զարգացում։ Հայաստանի պետական հետաքրքրությունների ֆոնդում վստահ են Մազդարի հետ այս ծրագիրը կարևոր է մեր երկիրը մյուս ներդրողների համար եւս գրավիչ դարձնելու առումով։ Նման պրոյեկտների իրագործման մենք ունենում ենք երկարաժամկետ հնարավորություն ներգրավել արդեն նմանատիպ խոշոր խաղացողներ, որտեղ ներդրողների համար ազդակներից մեկը թե տվյալ երկրում ովքեր են ներկայացված եւ ինչ ճանապարհ են անցել։ Դիվերսիֆիկացիայի տեսանկյունից եւ սեփական աղբյուր ունենալու տեսանկյունից մի երկրի համար, որը որ նավթի եւ գազ չունի, շատ ավելի կարեւոր է, քան մեր շրջապատող երկրների համար։ Արևային կայանի շինարարությունը կտևի մոտ 2 տարի, նախատեսվում է, որ կայանը կսկսի գործել 2025 թվականից։ Հոգեբանական ուտ կազմակերպություն այս օրերին օգնում են հաղթահարել հետպատերազմյան սթրեսը։ Պետական աջակցության ծրագրի ընթացքի մասին այժմ կզրուցենք հոգեսոցիալական կարգավորման կենտրոնի գիտական ղեկավար Արմեն Սողոյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Սողոյան, շնորհակալ եմ, որ ընդունեցիք մեր ձևերը։ Պարոն Սողոյան, հունիսի 1-ից մեկնարկեց այս ծրագիրը, հիմա ինչ փուլում եք և արդյոք հաջող է այն ընթանում։ Արդեն գործում է հոգեբանական թեժգիծը, որը կարող են բոլոր քաղաքացիները զանգահարել եւ գործում է առավոտյան 8-ից մինչեւ գիշերվա 12-ը 060834777 եւ բոլոր տեսակի հարցերը հոգեկան առողջության հետ իրենց պատասխանը կստանան հեռախոսային խոսակցության մակարդակով։ Բացի դա 8 կազմակերպությունները, որոնք դուք նշեցիք, իրենք գործում են եւ տարածված են ամբողջ հանրապետությունում, եւ հանրապետության ցանկացած վայրում գտնվող ցանկացած քաղաքացիով ներառված է թիրախային խմբերի մեջ, կարող է դիմել եւ ստանալ անհրաժեշտ օգնությունը։ Պլյուս դրան ստեղծված է առանձին կոնսորցիումի Facebook-յան էջ, որտեղ ավելի մանրամասն տեղեկատվություն է տեղադրվում ծառայությունների մասին։
առայժմ քաղաքացիները ներգրավում են, քանի որ տեղեկատվությունը այդքան շատ չի եղել, մի քիչ դանդաղորեն, բայց բացի դրան զուգահեռ նաև զանգահարվում է բոլոր թիրախային խմբերին, ում տվյալները ներկայացված են արտակարգ իրավիճակների նախարարության կողմից, որպեսզի նրանք նաև դրանով տեղեկանան, եւ հիմի քարոզ արշավը, որը կսկսվի, այսինքն հանրային իրազեկումը այս ուղությամ նույնպես կօգնի, որպեսզի մարդիկ ավելի իրազեկվեն եւ դիմեն օգնության, որովհետեւ օգնությունը այստեղ չափազանց կարևոր է, եւ քանի որ մենք գործ ունենք հոգեկան առողջության հետ, շատ դեպքերում մարդիկ ուշադրություն չեն դարձնում դրան, երբ որ մարդը վատ է քնում, ջուրագրգիռ է, տհաճ հիշողություններ է ունենում, եւ դրանք շարունակական են ու խանգարում են իրեն, այստեղ անպայման անհրաժեշտ է մասնագիտական օգնություն, հոգեբանի մակարդակով ընդամենը, եթե կարելի է զրուցել մասնագետի հետ եւ ազատվել այն խնդիրներից, որոնք այսօր տանջում են, ինչու չդիմել։ Ֆրանսոյանով կրեն ձեր թիրախային խմբերը, նշեցիք, որ թիրախային խմբերը հստակ ծամանված են կառավարության որոշմամբ, դրանք են անհետ կորածների, գերիների, զոհվածների եւ վիրավորվածների ընտանիքի անդամները եւ պատերազմին մասնակցած բոլոր քաղաքացիները, անկախ նրանից սիմվոր են եղել, զորակոչված են եղել, կամավոր են մեկնել, մոբիլիզացված են եղել եւ այլն, այսինքն ամբողջ բոլոր այն խմբերը, ովքեր որ ներգրավել են մարտական գործողություններին եւ մասնակից են եղել, նրանք բոլորը ընդգրկված են թիրախային խմբում։ Այ այս մարդիկ պատրաստ են այսօր գալ հոգեբանական կենտրոն, զրուցել, հաղթահարել են այդ բարիերները տանից դուրս գալու։ Ներկայացնում եմ ձեզ, որ գնալով այդ հաղթահարումը ավելի հեշտ է լինում սկզբնական շրջանում, երբ որ մենք զանգում էինք քաղաքացիներին, շատերը տեղեկացված չէին, բայց այս վերջի տվյալները արդեն ցույց են տալի, որ մարդիկ, որ զանգում են մեր աշխատակիցները, արդեն ուրախությամբ են արձագանքում եւ հաճույքով են ներգրավում։ Ասելով հոգեբանական աջակցություն, սա ընդհանրապես մեկ այց է հոգեբանի մոտ, թե ավելի անհատական է կախված մարդու մոտ եղած խնդիրներից, մասնագետներն են որոշում քանի անգամ զրուցել այդ մարդուն։ Անհրաժեշտությունը որոշվում է մասնագետի եւ դիմողի համատեղ ցանկությամբ եւ որոշմամբ, որովհետեւ կարող է մեկ զրույցը անգամ բավարար լինել, որպեսզի մարդը հասկանա, ինչ է պետք անել, եւ կարող է անգամ 8 զրույցը բավարար չլինել, պայմանավորված ինչպիսին է խնդիրը։ Եվ ըստ անհրաժեշտության մենք կարող ենք ներգրավել նաեւ եւ հոգեբույժների եւ երեխաների հետ կապված զարգացման մանկաբարժերի, լոգոպեդների, սոցիալական աշխատողների եւ այլն, այսինքն ամբողջ փաթեթը, որը ներառում է հոգեկան առողջության ծառայությունները, այս պահին ծրագրի շրջանակներում մենք ի վիճակ ենք մատուցելու եւ պետությունը այդ պատվերը տվել է մեզ։ Ֆրանսոյան, եթե չեմ սխալվում, 46 հոգեբան է ներգրավված աշխատանքներում, քանի հոգու հետ են նրանք արդեն հասցրել աշխատել։ 46 հոգեբանների ներգրավել է, թիվը կարող է փոփոխվել, ավելանալ նույնպես, որովհետև այս հոգեբանները, որոնք ներառված են, բավական լուրջ որակավորում են անցնում։ Սա առաջին անգամ Հայաստանի Հանրապետության պատմության մեջ, որ պետությունը պատվեր է տեղադրում հոգեբանական աջակցության համար եւ սահմանել է կոնկրետ չափանիշներ կադրերին ներկայացվող։ Եվ որևէ կադր մինչև չի ստանում համապատասխան եզրակացություն, որ ինքը համապատասխանում է չափորոշիչներին, չի կարող ներգրավել այս աշխատանքի մեջ, այսինքն սրանով երաշխավորվում է հոգեբանական օգնության որակի բարձր աստիճանը։ Իսկ շահառուների թիվը արդեն քանի հոգու հետ են աշխատել։ Այս պահին ներկայացված թիրախային խմբերը, որոնք առկա են մոտ 10,000 հոգի են ներառում, եւ նրանց գործնականում կարող ենք ասել, որ կեսից ավելին արդեն զանգահարվել է եւ հրավիրվել է, քանի որ այդ ժամանակ տևեց մի քիչ, կարող եմ ասել, որ հիմա դեռևս այդ 10,000 հոգուս ներգրավվածները 5-10%-ն է մոտավորապես ներգրավված, բայց երկրորդ ամսվանից, այսինքն այս ամսվանից այդ տոկոսը ավելի կշատանա եւ դա ձնագնդի էֆեկտ է ունեն, որտեղ մի հաջողված դեպքը իր հետևից բերում է մյուսներին։ Պարոն Սողան, դուք նշեցիք թեժգից, նաև անհատական այցելություն հոգեբանին, կան այլ ձևեր եւս հոգեբանական աջակցության։ Այո, շատ ճիշտ եք հարցնում։ Բացի անհատական այցելությունից կա օնլայն հեռաբար օգնություն, կա նաև մոբիլ խմբերի նախատեսված աշխատանք, որը մենք շատ հաճախ կիրառում ենք, եթե տվյալ մարզում կամ տվյալ տարածաշրջանում չկա կենտրոն, որը կարող է օգնել, ապա մասնագետներն են գնում եւ տեղում անհրաժեշտ օգնությունը ցուցաբերում են, այսինքն անհատական խմբային եւ տնային այցեր, մոբիլ խմբերի աշխատանք եւ հեռաբար աշխատանք նույնպես։ Իսկ Արցախում գործում է ծրագիրը։ Արցախում նույնպես գործում է, Արցախում մենք ունենք գործընկեր կազմակերպություն, որը
էմպաթիա կազմակերպությունն է, եւ նրանց հետ նույնպես մենք համագործակցում ենք, բայց նաեւ ենթադրվում է մոբիլ խմբերի այցելություն, նույնպես երկու շաբաթ առաջ մենք Արցախում էինք, այնտեղ եւ իրականացրեցինք հոգեմարմնական բժշկության հետ կապված տրեյնինգներ, եւ նաեւ ովքեր այդ պահին կարիք ունեին եւ դիմել էին, նրանց նույնպես օժանդակություն ցուցաբերվեց։ Հասկանալի է, եւ պարոն Սողան զրույցի ավարտին կխնդրեի եւս մեկ անգամ հիշեցնեիք թեժ գծի հեռախոս համարը, ուր պետք է դիմեն։ Բարի թեժ գծը 060 834 777, ցանկացած քաղաքացի կարող է զանգել հոգեկան առողջության հետ կապված ցանկացած հարցը կստանա իր պատասխանը։ Շնորհակալություն այս հարցի համար։ Շնորհակալություն։ Շարունակենք թողարկում այլ թեմաների մասին։ Նոր մասնագիտություն ձեռք բերել երեխայի խնամքի կազմակերպմանը զուգահեռ։ Հաշմանդամություն ունեցող փոքրիկների ծնողներին պետությունը խրախուսում է կրթվել, աշխատաշուկայում մրցունակ լինել։ Զբաղվածության ապահովման ծրագիրը աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունն իրականացնում է հայ մայրեր հասարակական կազմակերպության հետ։ Մայրիկները նոր մասնագիտություն ընտրելու հնարավորություն ունեն՝ վարսահարդարումից մինչև կարուձև և խոհարարություն։ Արդյոք հեշտ է հոգտանել երեխաների մասին և միևնույն ժամանակ աշխատել, ծրագրի շահառուներից պարզել է Արմենուի Մինասյանը։ Վարսահարդարման երկամսյա կուրսի երիտասարդ կանանց նույն խնդիրն ու արդեն նաև նոր հնարավորությունն է միավորում։ Հաշմանդամություն ունեցող երեխաների մայրիկները նոր մասնագիտություն են ստանում, որը հետո աշխատելու հնարավորություն կտա երեխաների խնամքին զուգահեռ։ Վարսահարդարումը դա այն աշխատանքն է, որ կարող ես գրաֆիկդ ինքդ կազմակերպել տան պայմաններում և գումար աշխատել և լինել բալիկների կողքին։ Տաթևը բազմազավակ մայրիկ է, առաջնեկը ծնվել է առողջական խնդիրներով, տնտեսագետ է, բայց մասնագիտությամբ աշխատել երբևէ չի հարմարեցրել։ Վստահ է, որ նոր մասնագիտությունն արդեն կկիրառի։ Հիմա երեխաները համեմատաբար մեծ են և խրախուսում են տևական պարապորտից դուրս գալու մայրիկի վճռականությունը։ Ցանկացած կին ինքը իր համար վարսահարդար է։ Արդեն հմտություններին ենք սովորում, ավելի հեշտ է լինում, ավելի մասնագիտորեն ես մոտենում ես ամեն ինչին։ Առանձնահատուկ խնամքի կարիք ունեցող երեխաների ծնողները հիմնականում աշխատելու հնարավորություն չեն ունենում, կորցնում են աշխատանքը, չկիրառելու ծաղոտանում են մասնագիտական գիտելիքները, թարմացնելու կամ նորը ձեռք բերելու ժամանակ էլ չունեն, արդյունքում աշխատաշուկայում դառնում են անմրցունակ։ Հենց այս կանանց զբաղվածության խնդիրը թեթևացնելու համար նախորդ տարի աշխատանքի և սոցհարցերի նախարարությունը որոշեց նրանց համար դասընթացներ կազմակերպել։ Անցյալ տարի մենք 30 հոգու համար ենք նախատեսել, այս տարի շարունեթիվ փոփոխել ընդամենը 2-ով, այս պայմանությամբ մենք ունենք 17 շահառու, որ ներգրավված են ծրագրում, ակնկալում ենք մինչև տարվա վերջ ունենալ ևս 11 հոգի, որոնք ներգրավեն։ Նախարարությունը ծրագիրն իրականացնում է հայ մայրեր բարեգործական կազմակերպության միջոցով։ Մայրիկները բացի վարսահարդարումից կարող են ընդգրկվել նաև մատնահարդարման, կարուձևի և խոհարարության խմբերում։ Ընտրվել են այն մասնագիտությունները, որոնք նաև ինքնազբաղվածության հնարավորություն են տալիս։ Ծրագրում պայման չունենք, որ քաղաքացին ծրագրի մեջ ներգրավված հետո պետք է զբաղված լինի, այսինքն արդյունքում դրած չի դա։ Եվ այս ծրագրի իմաստը նաև հենց այդ չկտրել խնամքից ծնողի համար էլ է բարդանել, այդ խնդիրը լուծել է, ինքնազբաղվածության դա բացասական չի, վստահ ենք կարծիքով հետագայում նաև իրանք կմտնեն արդեն հարկային դաշտ։ Ռուզաննայի պարապուրտը ձգվել է ուղիղ 13 տարի, ժամանակ առ ժամանակ ուզել է ինչ-որ բան մտպտալ, նոր բան սովորել, հերթը չի հասել։ Երբեք չի ստացվել, որ ես ժամանակ հատկացնեմ ինձ, ու երևի չլիներ այս առաջարկությունը, և իմ ցանկությունը էլի կհետաձգվեր, անկեղծ ասած։ Հետաձգելու տեղ էլ չունի, տանն աշխատելու տարածք էլ չունի, ընտանիքը բազմանդամ է, որոշել է դասընթացն ավարտելուն պես ազատ գրաֆիկով որևէ տեղ աշխատանք գտնել, մինչև ավելի մեծ նպատակը կյանքի կոչելու հնար կլինի, այն է հիմնել սեփական բիզնեսը, աշխատել ու նաև աշխատատեղ ստեղծել։ Նպատակն էս մեջ նայել եմ մտնում, որ իմ երեխային էլ հետագայում այդ տարածքում ինչի՞ չէ, մենեջերի աշխատանք կտամ, սրանք ցանկություններ են, բայց ամեն իրականություն սկսվում է ցանկությունից։ Խմբի դասընթացավարը վստահ է, ներկա աշակերտների հետ շատ մոտ ապագայում կհանդիպեն արդեն որպես կոլեգաներ։ Աշխատանք գտնելու ևս մեկ ծրագրի մասին այս անգամ ԵԱՏՄ տարածքում հուլիսի 1-ից գործարկվել է Work for All աշխատանք բոլորի համար հարթակը։ Ավելի քան 500,000 թափուր աշխատատեղ և 4,000,000 ինքնակենսագրական ունեցող համակարգում գործ գտնելու համար նախ պետք է այցելել միասնական սոցիալական ծառայությունների գրասենյակ։ Հարթակում գրանցվելուց հետո արդեն ցանկացած վայրից համակարգչով կարող եք հետևել թարմացվող հայտարարություններին ու դիմել։ Ինչպես է աշխատում ԵԱՏՄ միասնական այս համակարգը, Նարա Եփրեմյան ի ռեպորտաժում։ Համակարգը մուտք գործելու համար պետք է
այցելել այս կայքը։ Աշխատանք բոլորի համար։ Սա մի հարթակ է, որտեղ հնարավոր է գործ գտնել ԵԱՏՄ տարածքում առանց այդ երկիր այցելելու կամ ծանոթ բարեկամի միջնորդությունն ակնկալելու։ Հուլիսի 1-ից գործող որոնողական միասնական համակարգում ԵԱՏՄ երկրների քաղաքացիները տեսնում են թափուր աշխատատեղերը։ Այս հարթակը ոչ միայն աշխատանք փնտրելու համար է, այլ նաև աշխատակից փնտրելու համար է։ Կայք մուտք գործելուց առաջ պետք է նախ այցելել միասնական սոցիալական ծառայությունների գրասենյակ ու գրանցվել աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության գործ տեղեկատվական համակարգում։ Պարտադիր նշելով համաձայնեք, որ ձեր տվյալները ավտոմատ փոխանցվեն այս համակարգ։ Դրանից հետո քաղաքացին ինքնուրույն կարող է ինչպես Հայաստանի Հանրապետության տարածքում, այնպես էլ ԵԱՏՄ անդամ 5 երկրների ամբողջ տարածքում դիտել, ուսումնասիրել, գտնել աշխատանք։ Ապա արդեն առանց միջնորդի մուտք եք գործում Work for All համակարգ, գրանցվում, բացում ձեր էջը, որտեղ ձեր անձնական տվյալներն արդեն առկա են։ Դրանից հետո առանց միջնորդի առցանց փնտրում եք ձեզ հարմար աշխատանքը։ Մասնավորապես արդյոք առաջարկը ձեր սպասելիքները աշխատավարձի մասով արդարացնում է, թե ոչ։ Աշխատաժամերը հնարավոր է արդյոք տեղափոխել, ենթադրենք շաբաթ-կիրակի աշխատել կամ աշխատանքի ժամերից հետո աշխատել, բոլորը հնարավոր է իրականացնել ֆիլտրների ձևով։ Աշխատանք առանց սահմանների համակարգն ունիվերսալ է, հնարավորությունները մեծ, բարձրահարդարից մինչև գիտնական, ներկարարից մինչև ծրագրավորող։ Հարմար աշխատանք կարող են փնտրել նաև հաշմանդամություն ունեցող մարդիկ։ Փնտրման ընթացքում կարելի է խուսափել ծանոթ բարեկամի միջոցով ճարված եւ միգուցե զարտուղի ճանապարհով խարդախություններից։ Սա շատ կարևոր հարթակ է աշխատանքային միգրացիայի խնդիրները կարգավորելու առումով, որի մասին փաստում են նաև մեր գործընկեր երկրների աշխատակիցները։ Համանուն հարթակներ են գործում նաև ԵԱՏՄ մյուս երկրներում։ ՏՏ ոլորտի մասնագետները համակարգը ստեղծելիս գործակցել են այնպես, որ աշխատանքի վերաբերյալ փնտրվող տեղեկությունը նույնականացված լինի բոլոր 5 երկրների կայքերի հետ։ Տեղեկատվության անվտանգության առումով է շատ կարևոր այս հարթակի ձևավորումը, քանզի հարթակում գրանցվելու եւ հարթակի միջոցով որոնում իրականացնելու գործառույթին հասնելու համար աշխատանք փնտրողը եւ գործատուն պետք է համագործակցի տվյալ երկրի զբաղվածության տարածքային մարմնի հետ։ Արփինե Մելքումյանը վերջերս է վերադարձել Նիժնի Նովգորոդում տեղի ունեցած ՌԴ թվային արդյունաբերության ֆորումից, որտեղ քննարկվել են աշխատանք առանց սահմանների համակարգի արդյունավետությունն ու հետագա զարգացման ուղիները։ Փաստում է, այս համակարգը ԵԱՏՄ երկրների սահմաններում աշխատանք գտնելու գործում ամենավստահելի ու կարճ ճանապարհն է։ Շուտով երթևեկության կանոնները խախտող վարորդներին բացահայտելու գործում ոստիկաններին կօգնեն նաև քաղաքացիները։ Հանդիպակաց երթևեկություն դուրս գալուց մինչև մեքենայի ծաղկ նետել, անցորդները կարող են լուսանկարել եւ ուղարկել ոստիկանություն։ Դրա համար հարկավոր է ներբեռնել հատուկ բջջային հավելված road control անունով, որը մի քանի օրից հասանելի կլինի։ Մանրամասները ներկայացնում է էլեկտրոնային համակարգը մշակած ընկերության աշխատակիցը։ Ճանապարհային ոստիկանության պատվերով մշակվել է համապատասխան ծրագրային միջոցներ, որոնք այսուհետ հնարավորություն են տալու քաղաքացիներին իրենց մոբայլ սարքերի միջոցով ֆիքսվել ճանապարհային երթևեկության խախտումներ կատարող տրանսպորտային միջոցներին եւ այդ խախտման նյութերը տեսանյութերի կամ լուսանկարների տեսքով ուղարկել խախտումների արձանագրման կենտրոն։ Առաջին անգամ մուտք գործելու համար եւ օգտագործելու համար բջջային հավելվածը քաղաքացիները պարտավոր են ասնել խիստ նույնականացում activesociety.am կայքում օգտագործելով իրենց նույնականացման քարտը կամ mobile ID-ն, ինչից հետո իրենց հեռախոսամարի վրա կստանան SMS հաղորդագրության միջոցով հատուկ կոդ, կնույնականացվեն եւ կարողանան արդեն ազատ օգտվել համակարգից։ Նույնականացված քաղաքացիների տվյալները հատուկ ալգորիթմներով գաղտնագրված են, ինչը թույլ չի տալիս, որպեսզի հետագայում երրորդ անձին, նույնիսկ ճանապարհային ոստիկանության աշխատակիցները իմանան, թե ում կողմից է տվյալ նյութը ուղարկվել։ Անձնական հեռախոսով հնարավոր չէ ուղղակի գայնագրել տեսանյութ կամ լուսանկար եւ բեռնել համակարգ։ Բոլոր նյութերի ֆիքսումը պետք է պարտադիր կատարվի նշված հավելվածով, որը ապահովում է տվյալ ֆայլերի թվային ստորագրումը և հետագայում մենք հնարավորություն ունենք ապացուցելու, որ տվյալ ֆայլը ստեղծվել է տվյալ ծրագրային միջոցով և չի ենթարկվել հետագայում փոփոխության։ Տեսանյութը կամ լուսանկարներ կատարելուց հետո, ձայնագրելուց հետո օգտատերերը ունեն 3 րոպե ժամանակ, որպեսզի ուղարկեն դրանք խախտումների արձանագրման կենտրոն։ Եթե մեկ անձը որոշակի ժամանակի ընթացքում մեկ տրանսպորտային միջոցի հետ կապված
ուղարկում է երկուս եւ ավել նյութեր, որոնք չեն դառնում խախտումներ, այդ դեպքում երկու ամսով տվյալ օգտատիրոջ հաշիվը բլոկավորվում է։ Տեսախցիկներով կահավորված խաշմերուկներին մոտ լինելու դեպքում համակարգը չի թողնի կատարել տեսանկարահանում կամ լուսանկարահանում, որպեսզի հնարավորինս զերծ մնանք ավելորդ տեղեկատության կրկնումից։ Շնորհակալություն ուշադրության համար։ Հրապարակումը հանրայինի եթերում կլինի հաջորդ շաբաթ։ Առողջ եղեք, ցտեսություն։